Կալիֆոռնիայից ավարտին Արցախի պատվիրակությունը արտգործնախարար Դավիթ Բաբայանի գլխավորությամբ հյուրընկալվեց Լոս Անջելեսի քաղաքային խորհրդում։ Հայազգի գործիչ Փոլ Գրեգորյանը գործընկերներին համառոտ ներկայացրեց Արցախի Հանրապետության անցած ճանապարհն ու վերջին իրադարձությունները։ And he continues to threaten further attacks. Առաջինորից Արցախը Ադրբեջանի արյունարբու իշխանության մշտական ռազմական սպառնալիքի ցեղասպանության վտանգի տակ է։ Դա արեց համավարակի օրերին հարձակվելով Արցախի վրա։ Դա է անում մինչև այսօր շարունակելով հարձակումներն ու բռնության սպառնալիքները, այժմ նաև Հայաստանի նկատմամբ։ Կարևոր է, որ Լոս Անջելեսի քաղաքորթի նման կառույցը երևույթները կոչի իրենց անուններով։ Կարևոր է ասել, որ Ադրբեջանը դաժան զավթուղական բռնապետություն է, որի ցեղասպանական գործողությունները պետք է կասեցվեն արևմուտքի կողմից։ Միջոցառման մասնակիցների խոսքով Արցախը պայքարում է այն նույն արժեքների համար, որոնց վրա կառուցվել է Միացյալ Նահանգները։ It's more important than ever to demonstrate. Կարևոր է, որ Լոս Անջելեսը կանգնի ժողովրդավար Արցախի կողքին, ոչ միայն որ մեծ հայկական համայնք ունի, այլև ժողովրդավարության դիրքերից։ Այս ուղերձը պետք է տարածել եւ մեր կառավարությունը ստիպել, որ դադարեցնի օգնությունն Ադրբեջանին։ Իսկ ժողովրդավարական երկրները մերժեն ու երես թեքեն այդ երկրի մարդասպան կառավարությունից։ They need to be tried and բռնություններին պետք է վերջտրվի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է դադարեցնի ամեն տեսակ աջակցությունն Ադրբեջանին բոլոր մեթոդներով եւ նրանք Արցախի բռնությունների համար պետք է հանձնվեն միջազգային դատարանի դատին։ Այսօր մենք այս ուղերձն ենք հղում Ամերիկայի Միացյալ Նահանգների մեծությամբ երկրորդ քաղաքից, հաստատակամորեն աջակցելով Արցախին ու Հայաստանին։ Ելույթներից հետո միջոցառումը շարունակվեց առավելան միջական մթնոլորտում։ Ցանկացած երկրում հաջողություն հասնելու համար, հատկապես մեզ, մերպես երկրի համար անհնարին է առանց փյուրքի։ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդին հյուրընկալվելուց առաջ Արցախի արտգործնախարարը այցելել էր նաև Լոս Անջելեսի մարզի կառավարիչների խորհուրդ, որտեղ կառավարիչ Քեթրին Բարգերից ստացել էր խորհրդի անդամների ստորագրությունը կրող գնահատանքի հավաստագիր։ Ավելի վաղ կառավարիչների խորհրդի անունից նման մի հավաստագիր ուղարկվել էր Լոս Անջելեսում Ադրբեջանի նախկին գլխավոր հյուպատոս Նասիմ Աղայևին, պաշտոնավարումը ավարտելու կապակցությամբ։ Կառավարիչները, սակայն, Ադրբեջանի վերջին ագրեսիայից հետո հետ են վերցրել ստորագրությունները։ Պատճառը այն էր, որ իրենք նեծուկ կանգնած են հայության և ովևէ ձևով չեն ուզեր թրական խոսքեր ուղել, թեպի Ադրբեջան ճիշտ հագարակն է։ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդում Արցախի պատվիրակության ընդունելության ընթացքում հայտնի դարձավ, որ Կալիֆոռնիայի նահանգապետ Կևին Նյուսոմը ստորագրել է նահանգային խորհրդարանի օրինագիծը, որով ապրիլի 24-ը Կալիֆոռնիայում հռչակվեց ցեղասպանության հիշատակի օր։ Հեղինակը նահանգային խորհրդարանական Ադրին Նազարյանն է։ Նշանակում է, որ հիմա Կալիֆոռնիան բոլոր ցեղասպանությունները հրեական Կամբոդիայի, Ռուանդան, ամեն ցեղասպանությունները, որ գիտենք, ապրիլ 24-ի օրով նկատվելու են, եւ այդ օրվան, երբ որ նահանգը նկատում է ինչպես International Genocide Day, աշակերտները եւ աշխատողները կարող են գործի չերթան այդ օրը եւ կվճարվեն։ Ամերիկահայ լոբիստների խոսքով նոր օրենքը եւս մեկ հնարավորություն է հայկական օրակարգը ամերիկյան հասարակությանն ու համանքի երիտասարդներին խորությամբ ներկայացնելու համար։ Լիլի Ցեթրակյան, Լուրեր, Միացյալ Նահանգներ։